Պատերազմի մեկնարկից ի վեր Ուկրաինայում արդեն 15 հայ է զոհվել, 5-ը զինվորական, 10-ը խաղաղ բնակիչ։ Մարտի 21-ի առավոտյան հայտնի է դարձել, որ Դնեպրի հիվանդանոցում մահացել է ևս մեկ հայ։ Ուկրաինայի հայերի միությունը ճշտում է տեղեկությունը։ Զոհերը տարբեր քաղաքներից են՝ Կիև, Խերսոն, Մարիուպոլ, Խարկով։ Երեք զինվորականները ուղարկավորվել են ու ինձ թվում է մնացածներն էլ են ուղարկավորվում այստեղ։ Կան դեպքեր, երբ երկու քույր տանն են եղել եւ օդից ռմբակոծվել են, հենց իրենց սենյակում է ընկերել ռումբը եւ երկու քույր 191 թե 199 թիվ զոհվել են։ Այդտենց դեպքեր էլ կա, կան դեպքեր, երբ մարդը նստած իր ապաստարանում ռումբ ընկել է հենց հարևանի տան մեջ, ձայնը այնքան բարձր եղել, մարդու սիրտը տրաքել է, մարդը տենց մահացել է։ Այդպիսի բաներ էլ ունենք, դեպքեր էլ ունենք, ունենք դեպք, որ կինը նստած իրենց ավտոմեքենայի մեջ, բետերը եկել ավտոյի վրա, տենց մարդուն ճխլել է ամսի գնացել։ Ուկրաինայում հայերի թիվը մինչև պատերազմը մոտ 350 հազար էր։ Նրանցից քանիսն է կարողացել լքել պատերազմող երկիրը, ստույգ հայտնի չէ։ Ուկրաինայի հայերի միությունը դիմել է երկրի սահմանապահ ծառայությանը, բայց արդյունք չկա։ Պատասխան չկա, քանի որ հոսքը չի կանգնում, հոսքը շարունակվում է 24 ժամ 7 օր, մարդիկ լքում են պետությունը ու հիմա հնարավորություն չկա բազայից անջատել յան ազգանունով ազգանունները, որ մեզ տրամադրեն, թե ինչքան ազգությունով հայ դուրս է եկել պետությունից։ Չերնիգովում կան քաղաքներ, որտեղից բնակիչների 95%-ը տարհանվել է, սակայն շարունակվում են մարտերը։ Հումանիտար խնդիրներ են առաջացել հայ համայնքի ղեկավարը եւս ստիպված է եղել տարհանվել։ Հիվանդանոցներում երեխաներ, հղիկանայք են զոհվել, կա հայ վիրավոր։ Երիտասարդ տղամարդ է, արկի պայթյունից ոտքերն են վնասվել, հիվանդանոցում է գտնվում, ոտքերն են, կարծեմ, երկու ոտքերն են վնասված, հեռացրել են, բայց ցավոք ուրիշ քաղաքում, Մարիուպոլում անընդհատ դեմոնիտորում ենք ինֆորմացիան, ունենք այնտեղ անհետ օրացներ, ունենք այնտեղ զոհեր։ Հազարավոր հայեր, այդ թվում հայաստանի քաղաքացիներ դեռ Ուկրաինայում են, նրանց մի մասը ամենավտանգավոր քաղաքներում, ներառյալ Մարիուպոլում։ Այնտեղից դուրս եկած հայերը սարսափելի պատմություններ են պատմել համայնքի փոխնախագահին։ Մարդիկ, ով ունեին ակտիվ ռվնի ածուխ, հա, դրսի այդ ձյան հալած ջուրը հավաքում էին, փորձում էին ածուխի միջոցով թորել, ստանալ մի քիչ գոնե մաքուր ջուր, որ կարողանային խմել այդ ջուրը։ Սարսափելի բաներ էր պատմում, որ դիակները, թե խաղաղ բնակիչներ, թե զինված ուժերի դիակները փողոցում այսին ծանտեսված գցած են, ոչ մեկ չի կարողանում հավաքի, որտեղ անընդհատ ինտենսիվ խփում են, կրակում են։ Հակառակ կողմում Լուգանսկում ըստ հայերի միության ղեկավարի 3000-ից ավելի հայ կա, որոնցից քչերն են տարհանվել։ Իրավիճակը երկար ժամանակ է Լուգանսկում հանգիստ է, չնայած թեժ մարտեր են արդեն Ուկրաինայից ազատագրված տարածքներում։ Հիմա ազատագրված տերիտորիաներով ենք աշխատում, ժողովրդի ենկոմն են մեր հայությունները մի նեղ վիճակում, որտեղ դեր թեժ կրվներ ա գնում, շատ քաղաքներն ազատագրվել սահմանակից գոտիներում, որտեղ որ Ուկրաինայի բատալյոները այս 8 տարի իրացներուտ նստած էին այդ ձևասը, դրանք չկան արդեն, սո փախը գնացել են, մնացել է երկու քաղաք ազատագրվի։ 10 հոգի մեր հայրից կամ կամավոր ստիպողաբար ոչ մեկին չեն տարել։ Չնայած կռվի գոտին Լուգանսկից հեռացել է, բնակչության շրջանում վախ եւ լարվածություն կա, սակայն նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Հիմա զորահավաք է հայտարարված, իսկ թեժ կետերում կռվողներին աջակցում են տեղի հայերը, օգնություն է գալիս նաեւ Ռուսաստանից։ Խանութներն աշխատում են, ամեն ինչ աշխատում է, ամեն ինչ չէ՞ կա։ Հիմա այս օրությամբ Լուգանսկից արդեն մեր ազատագրված տերիտորիայում արդեն սնունդ են մատակարարում, ու ղեկավարությունը, предпринимательները, гуманитарն օգնություններ ա գնում շատ։ Մինչև Լուգանսկում սպասում են քաղաքների ազատագրմանը, թեժ մարտերը հատկապես Կիևում, Խարկովում եւ Մարիուպոլում ռազմական գործողությունների ավարտը չի երևում։ Էսթեր Մեսրոպյան, Էպիկենտրոն։